երբևից է տեսել եք, որ արևը խավարի, երբևից է տեսել եք, որ քարը բողոքի, ես եղել եմ քար 30 տարի, իմ ապրած կյանքը ամեն մեկը չի կարա ապրի, ես տեսել եմ ցավ, ես տեսել եմ սով, ես տեսել եմ պատերազմ, եղել եմ վիրավոր, եղել եմ սկավոր, եղել եմ թունավոր, եղել եմ խորքնած, իսկ բուժել են կարելով, ու այն պահին, երբ ինձ թվում էր ելք չկա, երազում ինձ ուր գալիս ա մի փոքրիկ տղա, մոտ 3 տարեկան, դեմքը ինձ նման, առանց շոր ու կոշիկ, ձեռը խաղալիք, նա մեկնում ա խաղալիքը ու նայում ա աչքերիս, հարցնում ա երկու բան, նա իմ անցյալից էր, առաջինը հարցրեց հանգիստ ա իմ քունը, երկրորդը հարցրեց թե որտեղ ա իմ տունը. Բայց ներսս նույն ահնու 3 տարեկանը քանդված տանը, նույն նկարները, բայց կիսա այրված, հետ են ժամանակ էր, երբ բոլորը կային, կային հարազատներ, կար խաղաղություն, բոլորս միասին էինք մեր ընտանիքում, հետո ամեն ինչ խառնվեց, տունը մոխրացավ, արկը տանիքում, ծուխը բարձրացավ, մեկը վիրավոր, մեկը հեռացավ, մեկը բեկորից փրկվել չկարողացավ, մեկը վախեցած, մեկը խելագար, մեկը քարերի տակից ձեռքը չկարողացավ տալ, ու անընդհատ ինձ համոզում են, որ լավ կլինի, հարդ կլինի, պատերազմը չի լինի, երազում եմ ունենալ սեփական անկյուն, որտեղ քնեմ հանգիստ, անունը դնեմ տուն.